Մի քանի օր է, ինչ Նիկոլ Փաշինյանը երեկոյան կադրեր է հրապարակում, թե ինչպես է գնում Հայաստանի Հանրապետության Պետական կառավարման ակադեմիա, մասնակցում վերապատրաստման դասընթացների։ «Արմլուր» լրատվականի կառավարությանը մոտ կանգնած աղբյուրները փոխանցում են, որ կրթության նկատմամբ այս վերաբերմունքը ոչ թե կրթվելը նորաձև է թրենդի մեջ է, այլ անցած տարեվերջին ստացած պարգևավճարի պայմաններից մեկը։ «Արմլուրի» կառավարական աղբյուրները նշում են, որ մոտ 14 միլիոն դրամ պարգևավճար ստանալը եղել է կոնկրետ պայմանով, որ պետական պաշտոնյաները 7-ից 10 միլիոն դրամական պարգևներից պետք է մաս առանձնացնեն վերապատրաստման դասընթացների, կրթական որևէ ծրագրի համար։ Հիշեցնենք, որ հրապարակված տարբեր տվյալների համաձայն, վարչապետ Նիկոլ Փաշինյանը միայն 2025 թվականի առաջին կեսին ստացել է մոտ 11,95 միլիոն դրամ պարգևավճար, իսկ առանձին կատեգորիայով մոտ 1,97 միլիոն դրամ հավելավճար, ընդհանուր մոտ 14 միլիոն դրամ։ Այժմ, ըստ «Արմլուր» լրատվականի աղբյուրների, այդ գիտելիքահենք ներդրման շրջանակում վարչապետը երեկոյան ժամերին հաճախում է ակադեմիա դասի։ Ի դեպ, կառավարական համակարգում խոսում են, որ առաջիկայում դասի նստած պաշտոնյաների թիվը կարող է ավելանալ։ Չի բացառվում, որ գործադիրի տարբեր ներկայացուցիչների էլ տեսնենք վերապատրաստման դասընթացներին, միգուցե նույնիսկ սոցցանցերում ուսանողական կյանքը ցուցադրելիս։